Բուրըն ծափահարություններ մեր Տեր Հիսուսին, Ո բարեկամներս այնքան հաճելի է քայլել Աստծո հետ։ Անցած ժողովին ես սկսեցի մի հրաշալի թեմայի մասին խոսել, որ Հովել մարգարեության մեջ է։ Այստեղ խոսվում է այն մասին, որ Ադամի մեղքը մտավ աշխարհ, եւ այսօր մենք սատանայի դեմ պայքարում ենք 4 ուղղություններով։ Պողոսն ասում է, քանի որ մեր պատերազմը մարմնի ու արյան դեմ չէ, նա սա գրում է 2000 տարի առաջ, որովհետև մեր պատերազմը արյունի եւ մարմնի հետ չէ, այլ իշխանությունների եւ պետությունների հետ, այս աշխարհի խավարի աշխարհակալների հետ, այն չար հոգիների հետ, որ երկնավորների մեջ են։ Ինչպես են այդ 4 կողմերը ներկայացվում Հովել գրքում։ Մենք դեռ կուսումնասիրենք, որովհետև հրաշալի է գրված։ Դրանք 4 տեսակի միջատներ են, որ փչացնում են աշխարհը։ Դրանք չար ոգիների խորհրդապատկերներն են։ Հովել 1:4-ում գրված է. խառնիճից մնացածը մորեխը կերավ, եւ մորեխից մնացածը ջորյակը կերավ, եւ ջորյակից մնացածը երևիլը կերավ։ Այսինքն սա կատարյալ ոչնչացում էր։ Նա շարունակում է պատմել, թե ինչ է տեղի ունենում, եւ 14-րդ խոսքում Տեր Աստված ասում է. ծոմ սրբեցեք, հանդես կանչեցեք, ժողովեցեք ծերերին, երկրի բոլոր բնակիչներին, ձեր Տեր Աստծո տունը եւ աղաղակեցեք Տիրոջը։ Մեր առաքելությունն է կոչ անել բոլոր մարդկանց աղոթքի։ Ես հավատում եմ, որ կգա օրը։ Ես չգիտեմ արդյոք դա շուտով կլինի, երբ մենք կհասնենք մի ժամանակահատվածի, երբ ամբողջ աշխարհը կցնցվի եւ մարդիկ կհավաքվեն Տիրոջ տան մեջ ողորմություն փնտրելով, եւ Տեր Աստված կների բոլորին, կփրկի բոլորին։ Երկրորդ գլխում նա խոսում է մի բանի մասին, որ անցած ժողովի ժամանակ ես նշեցի։ Առաջին խոսքը. փող հնչեցրեք Սիոնումը։ Այդ փողը պատրաստված էր խոյի պոզից։ Նրանք դա փչում էին վտանգների ժամանակ եւ բոլորը լսում էին։ Օ, մեզ կանչում են ինչ-որ հրատապ բան կա, կամ երբ նրանք գնում էին պատերազմի։ Տերը պատվիրում է, որ այդ փողը հնչեցնեն Սիոնում։ Մենք պետք է փչենք այդ փողը, հայտարարենք, որ այստեղ ազատագրում կա, փրկություն կա, որ մենք իշխանություն ունենք չարի գործերը քանդելու, ինչպես այն երգն է ասում, որ ես քիչ առաջ երգեցի, որոշ մարդիկ վախենում են, որ սատանան կհետապնդի իրենց, սակայն դու վախենալու բան չունես, որովհետև Հիսուսը կպաշտպանի քեզ մինչև քո կյանքի ավարտը։ Նա երբեք չի դադարի պաշտպանել քեզ։ Երբ մենք ընդունում ենք Հիսուսին, որոշ մարդկանց թվում է, թե մենք շատ մեծամիտ ենք, կամ անմիտ ենք, կամ մենք գիտենք, թե ինչ ենք խոսում։ Հիսուսն առաքյալներին ասաց. ահա ձեզ իշխանություն եմ տալիս, տրորելու սատանայի ողջ զորությունը, եւ ոչ մի բան ձեզ չի վնասի։ Մենք պետք է այս հավատն ունենանք Աստծո հանդեպ, բարեկամներս։ Փչիր շեփորը, հրավիրիր մարդկանց հոգևոր պատերազմի։ Հիսուսն ասաց. կուզեի, որ կրակն արդեն բորբոքված լիներ։ Աստծո կրակը, որ այրում է մեղքը, քաղցկեղը, հիվանդությունները, եւ Աստված սա է կամենում, որ լինի, որ այն բորբոքվի իմ կյանքում, որովհետև եթե այդ հավերժական կրակը բորբոքվի, հակառակորդը չի հաջողի իր գայթակղություններով, իր փորձություններով։ Դրանց կյանքում ում կրակը մարել է, հակառակորդը մուտք ունի, որովհետև չի վնասվում։ Աստված ուզում է, որ մենք բռնկվենք իր կրակով, որովհետև ինքն էլ մաշող կրակ է, որպեսզի մեր շուրջը հրեղեն պարիսպ լինի, որ կպաշտպանի քեզ, ինչպես նաև ինձ, եւ այդ կրակն այստեղ է, որպեսզի օրհնի քեզ Հիսուսի անունով։ Ուրիշ ճանապարհ չկա։ Մեկը՝ փող հնչեցրեք Սիոնում եւ ազգ աղաղակեցեք իմ սուրբ սարի վրա, Աստծո սրբության գագաթնակետում։ Եթե դու սրբության մեջ չես ապրում, չես կարող հաղթական աղաղակ բարձրացնել, որ փոխաբերական իմաստով սարի է նման։ Եթե դու այդ սարի ընդամենը ստորոտում ես, չես կարող աղաղակել։ Բայց եթե արդեն Աստծո հետ ես քայլում, մերժել ես կեղտոտ մտքերը,
վատ արարքները, գտել ես Հիսուսին, փրկվել ես, լցվել ես Սուրբ Հոգով, ուրեմն կարող ես աղաղակել։ Դու կարող ես բերանդ բացել եւ բարձր ձայնով աղաղակել։ Դա չի նշանակում գոռալ, որովհետև այդ աղաղակը քո ներսում է, որ Աստծո զորությունն է, նրա հզոր ձայնը, որով դու խոսում ես մարդկանց հետ։ Նրանք դիմում են քեզ եւ դու ազատագրում ես նրանց, ու Աստված իր կատարյալ գործն է անում նրանց կյանքում։ Հիսուսի անունով Աստված հենց այդ գործն է հիմա այստեղ անելու։ Դոկտոր Սուարես, որտեղ է այն քաղաքը, որ դուք ասացիք։ Դա արևելքում է, բայց հստակ անունը չեմ ասի։ Եթե նույնիսկ կոկորտս կտրեն, բայց մի օր ես ձեզ կասեմ դրա մասին, որովհետև կգնամ այնտեղ եւ ազատագրման ծառայություն կանցկացնեմ այնտեղ, քանի որ նրանք դրա կարիքն ունեն։ Աստծո գործը հիանալի է, բարեկամներս։ Ուր էլ մենք գնանք, լինում են ժողովներ, երբ 100%-անոց արդյունք ենք ունենում։ Մարդիկ, որոնք 100%-ով բուժվում են, դա է հենց շեփորը, որ հնչում է Սիոն սարի վրա, այսինքն եկեղեցու մեջ, եւ տեսեք, թե ինչ պետք է մենք անենք։ Հովել մարգարեն նշում է դրա մասին։ Ուշադիր լսեք, Հովել 2-րդ գլուխ 1-ին խոսք։ Փող հնչեցրեք Սիոնումը եւ ազդ աղաղակեցեք իմ սուրբ սարի վրա։ Այդ վայրը թշնամու համար անհասանելի է։ Դա Աստծո սրբության սարն է։ Մենք ապրում ենք սրբության մեջ։ Մեկը Դողան երկրի բոլոր բնակիչները, կգա մի ժամանակ, երբ հակաքրիստոսը կհայտնվի, դա անխուսափելի է, Աստվածաշունչն է դա ասում, նա շատ խարիզմատիկ եւ տպավորիչ անձնավորություն կլինի, բոլորը կկարողանան իրենց սեփական մեքենան ունենալ, իրենց սեփական տունն ունենալ, այստեղ այնտեղ խնջույք կազմակերպել, շատ դժվար կլինի ավետարան քարոզել, որովհետև մարդիկ շատ փակ կլինեն, ինչպես Հռոմի կայսրն էր ասում, տվեք ժողովրդին հաց եւ կրկես, ոչ ոք այլևս չի բողոքի, բոլորը ուրախ կլինեն։ Այո, մենք հենց սա ենք ուզում, բայց մենք պետք է զորություն ունենանք Տիրոջ իշխանությունը օգտագործելու, ոչ միայն դևեր քշելու, հիվանդներին բժշկելու, հրաշքներ անելու համար, այլ ավետարանը քարոզելու իշխանություն։ Հովել 2:1 Դողան երկրի բոլոր բնակիչները, ես փրկված չեմ, ես կարիք ունեմ փրկվելու, մարդիկ պետք է վախենան Աստծուց, գուցե քո կողակիցն Աստծուն չի սիրում, ես այսպիսի շատ մարդիկ գիտեմ, մի տղամարդ 6 ամիս պառկած է անկողնում, ահավոր տառապանքների մեջ, նրա կինը ընդունում է ավետարանը, որից հետո նա բժշկվում է, նա սկսում է գնալ եկեղեցի, բայց թաքուն ծխում է եւ չի ապաշխարում, նա կորսված հոգի է, մենք այսպիսի դեպքերի համար պետք է պատրաստվենք, որպեսզի մի խոսք ասենք եւ նա արթնանա, եւ հիմա է ժամանակը, որպեսզի օծություն ստանանք քարոզելու, շատերը մեր դեմ դուրս կգան, բայց Աստված կլռեցնի այդ բոլոր ձայները, քանի որ մեր Տերը գերազանց է չարի բոլոր ուժերից եւ մեծ հաղթություն կպարգևի։ Հովել 2:1 այդ մասին է պնդում։ Ուղղակի պետք է հավատալ եւ միաբան լինել, վստահ կանգնել հավատալով, որ իրոք այդպես է։ Հովել 2:1 Դողան երկրի բոլոր բնակիչները, որ Տիրոջ օրը եկել է, որ մոտ է նա գալիս է եւ շատ մոտ է, շատ շուտով Աստծո օրը կգա եւ մենք բոլորս կհայտնվենք նրա մոտ եւ Աստծո խոստումը կկատարվի, այնպես որ ասա, շնորհակալ եմ Աստված։ Ես ուզում եմ մի խոսք կարդալ քեզ համար, որ արդեն հիշատակեցի։ Դա գրված է Հովհաննես 14-րդ գլխի 13-14 համարներում։
Մենք պետք է հասկանանք սա, աղոթենք եւ Աստված կօրհնի մեզ, որովհետեւ այն Աստվածը, որ Գուրիտի բայում էր, այսօր այստեղ է, Սան Պաուլոյում, նա նաեւ Ռուսաստանում է, Չինաստանում, ցանկացած վայրում, որտեղ այս պահին լսում են ինձ, դիտում են ինձ, Ռումինիայում, Հայաստանում, նույնիսկ այնտեղ, որտեղ արգելված է խոսքի քարոզչությունը, Աստված այնտեղ է եւ պատրաստ է գործել Հիսուսի անունով։ Հովհաննես 14:13-ում Հիսուսն է խոսում եւ ասում. «Եվ ինչ որ էլ խնդրեք իմ անունովը, այն կանեմ»։ Երբ Հիսուսն ասաց խնդրեք, նա պորտուգալերեն չէր խոսում, այլ իրենց ժամանակի լեզվով։ Նա խոսում էր կամ արամերեն, որ այն ժամանակ իրենց խոսակցական լեզուն էր, կամ հունարեն, որ ամենուր տարածված էր։ Այն ժամանակ նա օգտագործեց իտեո բառը, որ նշանակում է խնդրել, սակայն այն նաև շատ ընդգրկուն իմաստ ունի, ինչի համար որ դուք դիմեք, ասեք կամ պահանջեք, դուք դրա համար դիմում եք Հորը, Հայր Հիսուսի անունով, ես դիմում եմ իմ ազատագրման համար, եւ դու որոշում ես չար ոգու համար, հավաքիր այն, ինչ քեզ է պատկանում, եւ հեռացիր իմ կյանքից հենց հիմա։ Եթե դու դա անես Հիսուսի անունով, Հիսուսն ասում է, ես կանեմ դա, իսկ եթե չանի, նա երբեք չի անի քեզ համար, որովհետև հավատ չունես։ Ինչ նկատի ունես ասելով, իսկ եթե չանի, եթե նա ասել է, ուրեմն կանի, եւ իմ այոն էլ պետք է այո լինի եւ ոչը ոչ, որովհետև դրանից ավելին չարից է։ Միթե նա կասի, ինչ որ դուք որոշեք, ես կանեմ եւ չի անի։ Բարեկամս, ինչ է քո կարիքը։ Դու պետք է զգաս պահը, երբ Աստված գործում է, իսկ դա կարող է հենց հիմա լինել։ Դու դիմում ես դրա համար, պահանջում ես եւ Աստված հրաշքներ է գործում քո կյանքում։ Աղոթենք հիմա։ Քանիսն եք այստեղ ներկա եղողներից, որ գոտկատեղից ներքև միջև կրունկը ցավեր ունեք։ Դոկտոր Սուարես, ես կոնքի ցավեր ունեմ, ծնկի ցավեր, կոճս է ցավում, ոտնաթաթս, դոկտոր Սուարես, կարծես ոտնաթաթս երկաթից լինի, չեմ կարողանում այս ու այն կողմ շարժել, վերև ներքև անել, մյուսն էլ նույն վիճակում է, ուրեմն առաջարի, որովհետև ես ուզում եմ աղոթել քեզ հետ, ովքեր ոտնաթաթի, ծնկի, կոնքի, գոտկատեղից ներքև խնդիրներ ունեն, եկեք այստեղ Հիսուսի անունով, արագ եկեք, որովհետև ես ուզում եմ աղոթել ձեզ հետ, մարդիկ կան, որ չեն կարողանում արագ գալ, որովհետև դեռ հիվանդ են, լավ եք բարեկամս, Ես նորմալ եմ, դուք խնդիր ունեք, ոտքս ահավոր ցավում է։ ձեր ոտքը լավ վիճակում չէ, բայց մենք հիմա աղոթելու ենք, դուք հավատում եք, Այո։ երբ մենք աղոթքը ավարտենք, դուք կքայլեք Հիսուսի անունով, եթե հավատաք կքայլեք, Աստծո խոսքը ճշմարտություն է, նրա այոն այո է, իսկ ոչը ոչ, ուրիշ եկողներ կան, ովքեր վերևում են, թող մնան այնտեղ, որովհետև որոշների համար դժվար է աստիճաններով վերև ներքև անել, ես կսպասեմ մինչև դուք տեղ հասնեք, որովհետև ուզում եմ ձեզ մի բան ասել, այո, ուղիղ գիծ կազմեք, շատ լավ է, վերջին մարդիկ են գալիս, հիմա բոլորդ կանգառեք եւ նայեք ինձ, թույլ տվեք ձեզ մի բան բացատրել, եթե պետք է աղոթեք, նայեք ինձ, որ հասկանաք, կամ վարվեք այնպես, ինչպես մյուս տեղերում, ոչինչ էլ չի լինի, Ինչու, որովհետև եթե այնտեղ չի եղել, այստեղ էլ չի լինի։ Ես Աստվածաշնչից սովորել եմ, որ դուք պետք է աղոթեք եւ պետք է հավատաք։ Եթե չհավատաք, ոչինչ չի լինի։ Երբ ես աղոթքը ավարտեմ, կասեմ, արեք այն, ինչ մինչև այս պահը չէիք կարողանում անել։ Դոկտոր Սուարես, ես չէի կարողանում կքանստել։ Ուրեմն կքանստեք Հիսուսի անունով։ Ես չէի կարողանում նորմալ քայլել, ուրեմն կքայլես եւ ամեն րոպե ավելի լավ կքայլես։ Շատ շուտով դու ազատ կքայլես։ Ահա թե ինչպես է այդ ամենը սկսվում, բարեկամներս։ Աստվածաշունչն ասում է, որ արդարների ճանապարհը ծագող արևի պես է, որ ավելի ու ավելի է լուսավորվում, մինչև կատարյալ օր դառնա։ Նույնը վերաբերում է ձեզ եւ ձեր խնդրին։ Ամեն։ Եկեք հավատանք, բարեկամներս։ Ես գիտեմ, որ այստեղ ջլերը վնասված մարդիկ կան, այն կնոջ նման։ Նաև ծնկի խնդիր ունեցողներ, նաև ուրիշ խնդիրներ, սակայն Աստված կանցնի ձեր կողքով եւ իր կատարյալ կամքը կկատարի ձեր կյանքերում։ Դուք հավատում եք սրան։
Ես հավատում եմ Հիսուս, խոնարհեք ձեր գլուխը, փակեք ձեր աչքերը, ովքեր տանն են, թող նույնն անեն։ Դուք Աստծո առաջ եք, խոնարհեք ձեր գլուխը, փակեք ձեր աչքերն ու ասեք. Հիսուսի անունով ես չեմ ընդունում եւ թույլ չեմ տալիս ոչ մի չարիք իմ կյանքում։ Ես պահանջում եմ, որ ողջ չարիքը դուրս կորի ինձանից։ Հենց հիմա հեռացիր։ Ես հրամայում եմ քեզ Հիսուսի անունով։ Հիմա թույլ տվեք դոկտոր Սուարես աղոթի ձեզ այդ բարեկամներս, կենտրոնացրեք ձեր հավատը, մի բացեք ձեր աչքերը, թույլ մի տվեք ձեր մտքերը թափառեն, հաստատուն մնացեք Հիսուսում։ Հայր, ես հիմա աղոթում եմ քեզ այս մարդկանց համար, որ այստեղ են, շարքի մեջ, վերևում, պատշգամբում, տանն են կամ որևէ այլ վայրում։ Ես գիտեմ, որ մարդիկ կան, որ մեծ նեղության մեջ են։ Ես կաթվածահար եմ անում չարի բոլոր գործերը այս մարդկանց կյանքում, տառապանքի ոգի։ Ես կապում եմ քեզ եւ հրամայում, հեռացիր այս մարդկանցից։ Սա հրաման է, գոտկատեղից ներքև վերցրու քո չարիքը քեզ հետ, Հիսուսի անունով եւ հեռացիր։ Ինչ խնդիր էլ որ դա լինի, ես հրամայում եմ քեզ չար ոգի, դու այլևս չես կարող մնալ, դուրս կորիր ծնկերից, դուրս կորի հոդերից, հեռացիր քո հոդաբորբով, բարձիկաբորբով, ջլերի վնասվածքով, հենց հիմա հեռացիր։ Սիրելի Հայր, ես հիմա քո օրհնությունն եմ փոխանցում նրանց, վերականգնիր վնասված ջլերը, ծնկերը, Հայր, հեռացրու ծնկի խնդիրները, ինչ խնդիր էլ որ լինի, հրամայում եմ քեզ, հեռացիր, իսկ դուք ասեք շնորհակալ եմ Աստված, ես ընդունում եմ իմ օրհնությունը։ Հիմա նայեք դոկտոր Սուարեսին, հիմա ժամանակն է անելու այն, ինչ չէիք կարողանում։ Նայեք ինձ, խնդրում եմ, նայեք ինձ, սկսեք շարժել ձեր ծունկը։ Գուցե հիմա մի փոքր եք կարողանում շարժել այն, շարժեք բարեկամս։ Ես չասացի, որ սա ձեր օրն է, սկսեք շարժել, բարձրացրեք մի փոքր ավելի, Աստված հիմա գործում է ձեր մեջ։ Հիմա նա բժշկում է ձեզ, բարձրացրեք, իջեցրեք, կանգ մի առեք, որքան կարող եք բարձրացրեք Հիսուսի անունով։ Նրանք, ովքեր չէին կարողանում կքանստել, քանի անգամ ուզում եք կքանստեք։ Ես ուզում եմ, որ դուք հիմա օրհնված լինեք, շատ ճիշտ է, Աստծո փառքի համար, տարեք աջ, ձախ, դոկտոր Սուարես ցավը կոնքերիս մեջ է, շարժեք դրանք Հիսուսի անունով, աջ, ձախ, հետ, առաջ, դոկտոր Սուարես իմ խնդիրն անցավ, ում խնդիրը հենց նոր անցավ, բարձրացրեք ձեր ձեռքը, ձեր խնդիրն անցել է տիկին, կարող եք խոսել այդ տիկնոջ հետ, ինչ խնդիր ունեիք։ Ստորին մեջքս ուժեղ ցավում էր։ Որքան ժամանակ է։ 2-3 տարի է հովիվ։ Ես ստուգվեցի եւ բժիշկը վարժություններ նշանակեց, բայց ես չէի կարողանում անել։ Ավտոբուս նստելիս ցավում էր։ Առանց վարժությունների ցավը հեռացել է։ Փառք Աստծո։ Փառք լինի Աստծուն, դուք բարեկամս։ Ծնկների ցավ ունեի ոտքիս այս հատվածում, ցավը ուժեղ էր, բայց հիմա անցավ, փառք Աստծուն։ Փառք Աստծուն դրա համար։ Հիմա ցավ չեմ զգում։ Իսկ դուք բարեկամս։ Ծնկի շրջանում ցավեր ունեի, նաեւ մեջքի շրջանում։ Իսկ հիմա փառք Աստծուն, այլևս ցավ չկա։ Ամբողջն անցել է, թույլ տվեք այս կողմից էլ հարցնել։ Դուք տիկին։ Կոնքերի ցավեր ունեի եղբայր անցած շաբաթվանից։ Խնդիրն անցել է։ Այո, փառք Աստծուն։ Այո, փառք Աստծուն, խոսեք բարեկամս։ Դոկտոր Սուարես, երբ քայլում էի ոտքս, այսպիսի ձայն էր անում։ Իսկ հիմա դադարեց, այլևս ձայն չի գալիս։ Այլևս ձայն չի գալիս։ Այլևս ձայն չի գալիս։ Հիմա ձեր ոտքը նորմալացել է։ Ձայն չի գալիս, չի լսվում։ Նայեք։ Երաշտական ոտք էր, դարձավ նորմալ ոտք։ Այո։ Դուք քույրս։ Հենց աղոթքի ժամանակ ոտքիս մեջ փոփոխություն զգացի։ Միանգամից առողջացավ։ Խնդիրը լուծվեց։ Այո, լուծվեց, փառք Աստծուն։ Աստված ուզում է բոլորին բժշկել։ Նա հիմա շարունակում է բժշկել։ Վերցրեք ձեր օրհնությունը։ Դուք քույրս։ Ես չէի կարողանում կռանալ։ Որքան ժամանակ։ Երկար ժամանակ, մոտ 3 տարի։ 3 տարի։ Ուրեմն հիմա կռացեք։ Շնորհակալություն Հիսուս։ Ալելույա։ Տեսեք թե Աստված ինչ էր անում։ Դուք բարեկամս։ Ոտնաթաթերս կարծես այրվեին, նաև թմրած էին, իսկ հիմա շատ լավ են, փառք Աստծուն։ Մեր Աստված զարմանահրաշ է։ Իսկ դուք Կոնքի սաստիկ ցավեր ունեի, մտածում էի կկարողանամ թե ոչ, բայց հիմա անցել է, փառք Աստծուն։ փաստորեն կարողացաք, նույնիսկ մի փոքր կասկածել եք։ Այո, փառք Աստծուն։ Իսկ դուք քույրս։ Նստատեղի նյարդս բորբոքված էր, բայց հիմա ես շատ լավ եմ, փառք Աստծուն։ Կան մարդիկ, որ չեն բժշկում, որովհետև փոքր հավատ ունեն։ Դուք պետք է հավատով գաք, վերցնեք ձեր օրհնությունը։ Դուք Դոկտոր Սուարես, ես ողնաշարի դիսկի խնդիր ունեի, ցավն այստեղից հասնում էր ոտքերիս ու ցավում էր։ Բայց
Հիմա լավ եմ ինձ զգում։ Արդեն լավ եմ։ Մեջքից միջև ոտքերը հիմա անցել է։ Այո։ Փառք Աստծուն, դուք եղբայրս Կրունկս այրվում էր, բայց հիմա անցնում է։ հիմա անցնում է։ Այո, անցնում է։ Փառք Աստծուն։ Եվ վերջինը ինչ էր պատահել։ Կրունկիս մեջ կարծես կրակ լիներ, ես վիրահատվել էի, բայց ցավը մնում էր, իսկ անցած շաբաթ ավելի ուժեղացավ։ Դրա համար եք վիրահատվել։ Ես վիրահատվել էի վթարի պատճառով։ Երկու կոճերս էլ վնասվել էին։ Ես մոտոցիկլետից էի ընկել, անցած շաբաթ սկսեց ահավոր ցավալ։ Ես նույնիսկ կաղում էի այստեղ գալիս։ Կաղալով եք քայլում։ Այո, իհարկե։ Ինչպես եք կաղում, ցույց տվեք։ Ահա, Որտեղ է այսպես։ տեսանկարը հանողը։ Ես ուզում եմ տեսնել դա։ Այսպես եկա այստեղ։ Ցույց տվեք, ինչպես եք կաղալով գալիս։ Մի փոքր կաղալով։ Այդպես, իսկ հիմա նորմալ քայլեք։ Նորմալ քայլեք։ Լավ։ Այլևս մոտոցիկլետ մի նստեք, դուք պետք է թողնեք դա։ Շատ վտանգավոր է, ամեն։ Ինչը պատահել քույրս։ Դոկտոր Սուարես, ոտքս խնդիր ուներ, ես վթարի էի ընթարկվել, վիրակապը դեռ վրան է, ուռած էր, բայց հիմա ուռածությունն իջնում է, ես չէի կարողանում ոտքս թեքել, ինչպես դուք ասացիք, իսկ հիմա Ինչ հրաշալի է։ Երբ եք վթարի ենթարկվել։ մոտ 4 ամիս առաջ։ 4 ամիս Փառք Աստծուն։ Թույլ տվեք ավարտել, հայր, ես հետ չեմ վերցում իմ աղոթքը։ Օգնիր այս մարդկանց ամրացնել իրենց հավատն ու վերցնել իրենց օրհնությունը։ Աստված, ես հրճակում եմ, որ նրանք բժշկված են, օրհնված են Հիսուսի անունով։ Ամեն։ Կարող եք նստել ձեր տեղը։ Իսկ հիմա եկեք դիտենք իրական կյանքի պատմությունը։ Նայեք այս վկայությունը, որ հրաշալի է Հիսուսի անունով։ Ես դերձակ եմ, ես աշխատում էի տարբեր ձեռնարկությունների համար։ Նա միշտ երազում էր տանն աշխատել, մոտ 6 տարի առաջ որոշում ընդունեց։ Ես իմ սեփական կարի մեքենաները գնեցի, բոլորը նոր, հենց խանութից։ Աստված օրհնեց ինձ։ Նա գրեթե 12 տարի է գնում էր Աստծո շնորհի եկեղեցի։ Ես սրտումս զգացի, որ պետք է հովանավոր դառնամ եւ հարց առաջացավ, թե որքան։ Դոկտոր Սուարեսն ասաց, երբ Աստված քեզ կոչ է անում տալ, նաեւ չափն է ասում, բայց ինձ մոտ չստացվեց, որոշ ժամանակ անց ես հասկացա, որ ես լավ չէի զգում։ Այն ժամանակ նա իր սրտում խոսեց, Աստված ցույց տուր ինձ, որովհետեւ ես ուզում եմ հովանավոր լինել։ Մեքենաները սկսեցին փչանալ, ամեն շաբաթ մասնագետը գալիս էր մեզ մոտ։ Նա բավականին շատ գումար էր ծախսում վերանորոգման համար։ Մի օր, երբ ես կարում էի, հանկարծ մեքենայից մի կտոր պոկվեց ու մի կողմ թռավ, բայց ես լրիվ նոր մեքենա էի գնել։ Մի անգամ զավեշտալի բան տեղի ունեցավ, մասնագետը եկավ մեր տուն, բայց հանկարծ գործը կիսատ թողեց, նստեց մեքենան ու գնաց։ Նա մեքենան թողեց բաց վիճակում, գործիքներն այստեղ ու այն կողմ դրված, շատ տարօրինակ մի վիճակ էր։ Ես մոտեցա մեքենային, թելեցի եւ փորձեցի կարել, բայց չստացվեց։ Հանկարծ իմ սրտում այնպիսի զգացողություն ունեցա, կարծես մեկն ինձ ասեր. Այն գումարը, որ դու պետք է վճարեիր մասնագետին, թող լինի քո հովանավորման գումարի չափը։ Ես դա սրտանց ընդունեցի։ Դրանից հետո ես կրկին փորձեցի կարել եւ այն նորմալ աշխատեց։ Կարծես ոչ մի խնդիր չունենար։ Իսկ գիտեք, դրանից հետո իմ մեքենաները այլևս չեն փչանում։ 2014 թվականն էր, երբ ամեն բան սկսեց նորմալ աշխատել, այն բանից հետո, երբ նա հովանավոր դարձավ։ Ես շատ աշխատանք ունեի եւ ջինսի կտորով շատ էի աշխատում։ Ջինսը շատ ծանր կտոր է։ Ես պետք է կտրեի այն եւ շարունակ այս շարժումն էի անում։ Հանկարծ ձեռքս ահավոր ուռեց եւ չկարողացա շարժել։ Նրա ձեռքի ուժը սպառվել էր, նույնիսկ կտոր չէր կարողանում ձեռքում պահել։ Ձեռքիս դնությունից պարզվեց, որ հոդերի խնդիր ունեմ։ Նա ֆիզիոթերապիա անցավ բոլոր հնարավոր բուժումները, բայց խնդիրը չէր լուծվում։ Դադարեցրի ֆիզիոթերապիան։ Այդ ժամանակ էր, որ ես հղիացա, նա միշտ դիպչում էր փորիս ու ասում, որքան ցավալի է, թորնիկս, որ չեմ կարողանա քեզ պահել, չեմ կարողանա գրկել։ Մինչև 2018 թվականը ես ապրում էի ցավազրկողներով մինչև մարտ ամիսը, երբ մի կիրակի օր հովիվն աղոթեց։ Ես ընդունեցի իմ օրհնությունը եւ ցավն անցավ։ Դրանից հետո ես այլևս ցավազրկող չխմեցի, սակայն դրանից հետո էլ շարժումները շարունակում էին սահմանափակված մնալ։ Ուղիղ 1 տարի ես չէի կարողանում որևէ բան բռնել։ 2018 թվականի հուլիսի 24-ին դոկտոր Սուարեսը եկավ Կուրիտիբա։ Ես չէի աղոթում իմ ձեռքի բժշկության համար։ Երբ հովիվ Ֆերնանդոն աղոթեց, ասաց. «Արեք այն, ինչ չէի կարողանում անել»։ Ես անմիջապես արեցի։ Ձեռքս փորձեցի դնել մեջքիս եւ ստացվեց։ Ասացի. «Հիսուս, ձեռքս հենց նոր բժշկվեց»։
Ես ահա որ տանջվում էի ձեռքից ցավերից։ Ես այս ձեռքով այսպես չէի կարողանում անել։ Նայեք։ Դուք չէի կարողանում այդպես անել։ Ոչ, ոչ։ Իսկ հիմա առողջ Այո, եք։ Փառք Աստծուն։ Հիսուսը բուժել է ձեզ։ Այո, Ծափահարենք Հիսուսին, ամեն բարեկամներս։ նա լիովին բժշկված էր։ Ես հիմա ամբողջ օրը ժպտալով եմ աշխատում, հիմա ես կարողանում եմ կտրող գործիքի շարժումն անել։ Իմ թորնիկը արդեն ծնվել է եւ ես կարողանում եմ գրկել նրան։ Նա շատ խոշոր է, բայց ես կարողանում եմ գրկել նրան։ Նա իրոք բժշկված է, Փառք Աստծուն։ Այսօր ես հովանավոր եմ եւ վստահ եմ եւ գումարի չափի հարցում գիտեմ ինչ անել։ Մասնագետի վարձի չափը չէ, իհարկե։ Հիմա օրհնված եմ, Փառք Աստծուն։ Բարեկամներս, միայն երկնքում մենք հաստատ կիմանանք, թե ինչու էին այդ մեքենաները անընդհատ փչանում, եւ նույնիսկ մի կտոր փոկվեց ու մի կողմ թռավ։ Գուցե նա հրաժարվում էր ինչ-որ լավ բան անել եւ սատանան նրա կյանքի մեջ տեղ էր գտել մինչեւ այն օրը, երբ նա հնազանդվեց, քանի որ սատանան թույլ չէր տալիս նրան հասկանալ գումարի չափը։ Մենք խնդրում ենք, որ նվազագույն չափը լինի 100-ը։ Եթե դուք չեք կողմնորոշում, թե ինչ է Աստված ձեզ ասում, սկսեք 100-ից։ Ես կսկսեմ 100-ից, եթե Աստված ավելին ցանկանա, կասի ինձ, քանի որ նա է սերմողին սերմ տվողը։ Երբ Աստված հպվել էր այդ կնոջը, արդեն իսկ ապահովել էր նրա սերմնացուն։ Իսկ հիմա անցնենք բացիր քո սիրտը հատվածին։ Դոկտոր Սուարես, ես եւ ամուսինս միշտ երազել ենք երեխա ունենալ։ Ամուսինս մեծ ակնկալիքով է նայում ինձ, բայց ես տառապում եմ արյունահոսությունից եւ ուժեղ ցավերից, որովհետեւ արգանդումս միոմա եւ կիստաներ կան։ Ես ուզում եմ բժշկվել այս խնդիրներից, դոկտոր Սուարես, եւ ուզում եմ մայրանալ անկախ այն խնդիրներից ու տարիքից։ Հավատում եմ հրաշքների Աստծուն, բայց մենք դեռևս տառապում ենք սրանց պատճառով։ Խնդրում եմ, օգնեք մեզ աղոթքներով, դոկտոր Սուարես։ Ընդհանրեն ասել, որ հավատում եք, բավական չէ։ Աստվածաշունչն ասում է, որ դևերն են հավատում ու սարսափում են, այնպես որ դուք պետք է ամբողջ սրտով հավատաք եւ ասեք. Աստված, ես ուզում եմ եւ ես կբժշկվեմ, եւ աղաղակելով դիմեք Աստծո զորությանը եւ ասեք. Տեր, դու ասել ես, որ ինձ իշխանություն ես տալիս չարի ողջ զորության վրա, եւ ես հրամայում եմ, որ իմ արգանդի մեջ եղած միոմաները հեռանան, կիստաները հեռանան, ինչ խնդիրներ որ կան հեռանան։ Ես մարգարեանում եմ, իմ փոքրիկ դու պետք է ծնվես եւ առողջ լինես Աստծո փառքի համար, եւ Աստված քույրս ձեզ հաղթություն կտա։ Եկեք աղոթենք։ Հայր, սկզբում մենք աղոթում ենք նրանց համար, ովքեր տանն են, Հայր, եւ քո օգնության կարիքն ունեն։ Ես խնդրում եմ քեզ, Տեր, քո հրեշտակներին ուղարկիր այդ վայրերը եւ հպվիր նրանց, ազատագրիր նրանց եւ օրհնիր նրանց։ Հանդիմանում եմ չարին նրանց կյանքում Հիսուս Քրիստոսի անունով։